Ռուսաստանի Դաշնության ուժերը ռմբակոծել են Սիրիայում թուրքական ռազմակայանները։ Slimket.am-ը գրում է. Սիրիայում թուրքական ռազմակայանների շրջակայքը ենթարկվել է բազմաթիվ հարվածների Ռուսաստանի օդատիեզերական ուժերի կողմից, այս մասին հաղորդում է Aviapro-ն։ Ռուսաստանի եւ Սիրիայի հարձակումներից Թուրքիայի աջակցությունը վայելող ջիհադիստները, որոնք տարհանվում էին Իդլիբ նահանգի հարավային մասից, փորձել են թաքնվել թուրքական ռազմակայաներում եւ դիտակետերում, սակայն զինյալների նման գործողությունները աննկատ չեն մնացել ռուսական կողմից եւ ընդհանրեն ռոպեներ անց թուրքական մի քանի ռազմաբազա ենթարկվել է հզոր հարձակումների, ինչի արդյունքում ոչնչացվել են Թուրքիայի կողմից հովանավորվող թե ջիհադիստները, թե նրանց տեխնիկան։ Սիրիական աղբյուրները Aviapro-ին տեղեկացրել են, որ թուրք զինվորականները սկզբանե հրաժարվել են ջիհադիստական ուժերին տեղակայել իրենց օբյեկտներում, քանի որ դա կուներ առանց ցանկալի հետևանքներ, սակայն գրոհայինները խնդրել են տեղակայվել մոտակայքում, ինչը սակայն աննկատ չի մնացել Ռուսաստանի օդատիեզերական ուժերի կողմից։ Ներկայացված լուսանկարներում տեսանելի է Ռուսաստանի օդատիեզերական ուժերի այսօրվա հարձակումները հաբեկիչների դիրքերի վրա Հալեպի և Իդլիբի նահանգներում։ Ըստ տեղեկությունների, ռուսական ռազմական ինքնաթիռների հարվածներից հետո Անկարան ջիհադիստների ստիպել է լքել թուրքական ռազմակայանների մերձակայքը։